Տվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ, դուք միացել եք երկրի TV1 Talk Show-ին։ Չստացված ամուսնությունից հետո հենց Կալանավայրում Անատոլին իր համար ընտրյալ գտավ եւ տարիներ անց նոր կյանք սկսեց հենց նրա հետ։ Անատոլի բանտի դուս գալուն ես շատ երկար եմ սպասել, անհամբեր սպասում եի, թե օրերն էի հաշվում։ Անթաթ հեռախոսին էին արում գործի տեղը, որ զանգեր ասեր, այսօրը գալիս եմ։ Արդեն 2 տարի է, ինչ 30-ամյա Անատոլին եւ 31-ամյա Վարսիկը սկսել են ապրել նույն հարկի տակ Վարսիկի հայրական տանը։ Հիմա ուզում եմ, որ իմ ընտանիքիս թասը երկրորդ ընտանիքիս հետ նորմալ ապրեմ, երեխա ունեմ։ Ինչպես Վարսիկն է ասում, ինքը դեմ գնաց ծնողներին եւ ապացուցեց բոլորին, որ Անատոլին իր համար իդեալական կողակից է։ Ինձ մի փունջ վարդերեր բերե, ես շատ ուրախացա ու շատ ուզվեցի։ Անատոլիի Կալանավայրում հայտնվելու պատճառների, զույգի առաջին չստացված ամուսնությունների եւ նրանց ներկայիս խնդիրների մասին երկրի TV1 Talk Show-ի տաղավարում Անազատ Սերը կիսաբաց լուսամուտներից ներս։ Անատոլին պնդում է, որ առաջին կինը եւ նրա ընտանիքը դարձան պատճառ, որ նա հայտնվեց Կալանավայրում, դիմավորում եք վերտարավարում Անատոլի Բարիչենկովն է։ Բարի երեկո։ Ինչ է պատահել, ինչի համար եք եղել բավական երկար ժամանակ ճաղերից այն կողմ։ Դե, առաջին անգամ որ ամուսնացա, առաջին անգամ դե պանսպանության գործով դեկ պատահեց, որ քցին վրես, ես չկարացա ապացուցել դատարանն եք համասը ոչ մեկին, այտենց 12 տարի դատապարտին, հետո օրենս կրկով ու ամունիստով, օրենս կրկով ու ամունիստով 3 տարի 10 ամիս թափին, 8 տարի 2 ամիս է։ Եկեք հասկանանք նախ եւ առաջ ինչի համար եք դատապարտվել։ Սպանությունը բան է, ես չգիտեի, սպանությունից խաբար չեմ եղել։ Ո՞վ ում է սպանել։ Դե այտենց ես էլ ոչինչ չգիտեմ, պրոսե առաջի կինես պնդեց, առաջինը որ յանեմ քամաս է, քամասում պնդել որ յանեմ ես եմ ներկայ եղել միլից դեցեվի, դա ինձ բաներին չկարացա ապացուցել որ ես։ Ո՞վ է եղել մահացողը։ Ինձ ծանոթ եղե Սաշի Գյանով։ Ահա։ Ինձ պրոսե հետս մոդի գեղե, հետը շատ աշխատելուց եմ եղել գնալու գալուց, այդպեսի միլիցեքն է բաներնելով հիմք վերցնելով յանեմ մոդի գեմ եղե, ինձ յանեմ հետո կնգած բողոքով ցուսմունկով։ Ինչ կինը ինչ է բողոքել, որ իանեմ ինքը ես խաբար եմ եղել սպանությունից, ես այդ իրացուցմունքի հիմնան վրա չկարացա ապացուցել, որ ինքը այդ վաղ 16 տարիներ անչափաս էր, որպես իանեմ որ անչափասին է փախցնելու համար դատի հասում ինձ մի քիչ դե քամասը, ես սա կյանքս քամասան գա չկայ։ Այդ ցավիսին դե եթե կամ դինեստիս կամ չէ անչափասին փախցնելու համար դիննես տես։ Լավ, Անատոլի, դուք ի վերջո 8 տարուց ավել անցկացրել եք Կալանավայրում։ Չգիտեք ինչի համար է եղել այդ սպանությունը։ Չէ, ես խաբար չեմ եղել, պրոստը դենց ինվերսոր չկարացա բացել։ Լավ, ձեր գործընկերոջը սպանում է։ Մարդ է մահացել։ Մարդ է մահացել բաժար տալով 2009 թվին մարդ Գյումրիում բաժար տվին սպանություն էին կատարել բաժար տալու։ Սպանել են, այրել են նկատի ունի։ Հա, հետո բան, յանեմ գցել են որ ես եմ բան չէ, ես է։ Ձեր կինը ինչ կապ ունի այս պատմության հետ։ Ինչ կապ ունեք դուք Սաշան, հա։ Դե Սաշայի դես մոդ եմ եղել։ Ահա։ Դե էշտալ գալը եղել։ Ինչ է կապում ձեզ Սաշային կնոջը։ Դե միլից բան, յանեմ միլից եք այդ բան հիմնա վրա սինոր, յանեմ դու ես մենակ հետը շփում եղե, իրանց տուն էշտալ գալ, ինքը ձեր տուն էշտալ գալ։ Ահա։ Գործից պարզ է դառնում, որ որոշակիորեն այս ամենի մեջ ձեր կնոջ ազգականներն են ներգրաված եղել։ Ինչի մասն է խոսքը։ Հա, ճիշտ է։ Ովքեր։ Եղբայրը, հետո հայրն է առանձին նստավ։ Էլի նույն գործով հայրը առանձին նստավ։ Մի հատ աղջիկ էր բաները, առանձին նստավ հայրը։ Ինչ էր արել։ Սպանություն նույն ձեռագրով սպանություն էր արել հայրը։ Հիմա նույն ձեռագրով, որ ասում եք, նկատի ունեք, որ հայրն էր սպանել առաջին դեպքում էլ։ Դե մի արդիք չեմ կարասի, բայց դե նույն բանոր դե նույն ձեռագիրներ։ Հա, նույն ձեռագիրներ, պրոստը։ Ձեր խոսքը հիմք ընդունելով հասկանում եմ, որ դուք հիմա անուղակիորեն պնդում եք, որ թե առաջին սպանությունը եւ թե երկրորդ սպանությունը, սպանություն պլյուս դիակի այրում արել է հայրը։ Այդիք չեմ կարա 100% որ չեմ եղել, չեմ կարա ասեմ։ Արգելի Անատոլի, դուք եթերում հայտարարություն եք անում մի բանի վերաբերյալ, որի հիմքում կա օրինական ուժի մեջ մտած դատական ակտ։
ու պատասխանատու կերպով հայտարարում եք, որ ձեզ մեղադրել եւ պատասխանատվության է ենթարկել։ Այո, ես չեմ կարող։ Միայն ցուցմունքի հիման վրա։ Այո, այո։ Կնոջ ցուցմունքի հիման վրա։ Կնոջ ցուցմունքի հիման վրա։ Այլ ապացույցներ չեն եղել։ Ոչ։ Ոչ։ Այլ ապացույցներ մեկ է։ Դուք մեղքը չեք ընդունել։ Դե ես արդեն ու չեմ կարացի աբացեմ, ուզած հայում վերցեմ, ես եմ մեղքը ծեցել, ընդունել եմ։ Դա արդեն մեղքը ընդունել եմ հայականով, կոնկրետ ներկայանալը դա բավարար հիմքերից է, արգելից։ Կներեք էլի մի վարկան։ Խնդրում եմ ձեզ, բոլորն են լսում, մեծ լսարան ունի, հանրային լսարան ունի Կիսաբաց լուսամուտներ հաղորդաշարը, այդ թվում նաև պրոֆեսիոնալ հատվածը, դատավորներ, դատախազներ, մնացածը։ Եթե դուք նպատակ ունեք այս հարթակից հանրայնացնեք ձեր կասկածները, խնդրում եմ որոշակիորեն կոնկրետ փաստեր նշեք։ Չես փաստը դեն չեմ կարող։ Անատոլին անընդհատ նշումա, որ իրան դատապարտել են սպանության համար, իհարկե չգիտի ինչ սպանություն, բայց Անատոլին սպանության համար չեն դատապարտել, Անատոլին դատապարտել են սպանության փորձի համար, իսկ անձը, որ մահացել է, դրա համար այլ մեղադրանք առաջադրվել ազգուշությամբ մահ պատճառելու համար։ Ում է առաջադրվել, պարոն Դավթյան։ Նույն Անատոլին եւ իր հետի եւս 3 անձանց, 3 թե 4 անձանց, այսինքն երկու հոդվածով, մի հոդվածով առաջադրվել է մի խումբ անձանց կողմից կատարված սպանության փորձ, որ մարդիկ ծեցել են, գիտակցելով, որ ձեր ծեցի արդյունքում, որ սպանեք ըստ մեղադրանքի, սակայն ձեր կանքից անկախ հանգամանքներում անձը չի մահացել, սակայն որ տարել է կայրելու մեկի մյուսի, ազգուշությամբ անձի մահը պատճառել։ Բնականաբար բազմահատոր գործ ավելի մարամաս չգիտեմ, բայց ովքեր են այդ մեղադրվողները եղել։ Մի Իրան ոնց որ այդտեղ չեն, Հայաստանում չեն, բայց մեկը եղել է նախին Աներզակես, Աներզակես ընկերը Եկեն ընձի բարեկամ մարդ եղի։ 4-ով եք եղել։ Այդտենց հա 4-ով։ Դեմիս դե աղբոնու անգերոշն են բնե, աղբոնու մեկ է կնգան, հետո նոր ընձի են համաս տարել, որ սպանություն եղել է։ Դուք պնդում եք, որ ձեզ դատապարտել են միայն ձեր նախկին կնոջ ցուցմունքի հիման վրա։ Այո, այո։ Ալվար Թադևոսյան։ Այո։ Ճիշտ է։ Այո, այո։ Նա մեզ հարցազրույց է տվել, եկեք տեսնենք, թե ինչ է պատմում Ալվար Թադևոսյանը։ Ես ուղղակի տունն եմ եղել, իրանց պեսած նախկին կիսուրի ծանոթներ եկավ, հարցրեց, թե իրանք ուր եղեն, ասեցի, որ այդ մարդուն անունն է, անգամ չեմ հիշի, ասեցի, որ իրանք աշխատանքի են, բայց չգիտեմ երբ կգան։ Ուտամ են այդ մարդը թողել, գնացել է, ես ոչ ասենք դեպքի մանրամասներից եմ տեղյակ, ոչ գիտեմ ինչ է կադարվել, կամ ինչի համար է կադարվել, կամ ընդհանրապես ով է էրը։ Ես իմացա, որ սպանության հատվածով է։ Այդ եմ իմացել, իսկ ասենք պատճառն ինչ եղը, ինչի համար են էրը, դուք ես։ Ես չէի որ ինքը ունակ, ես ասենք ինքը աշխատող քաղաքապետարանի սամակրումը կաշխատեր, ես ասենք դաժե անգամ աննախան ամուսնանալն էլ ասենք շփվել ենք, տեսել բարև խոսացել ենք, բայց սպանը ես չեմ նկատել իր մոտ, որ ասենք կռնանա ինքը, ինչ որ մեկի վատություն են է, ինքը միշտ էլ շատ ուշադիր ամեն ինչին, նորմալ եղել, ամսվա ընթացքում ոչ մի խնդիր չենք ունեցել, թե ինչ եղավ պատճառը, որ ասենք թե իրոք ինքն եղե, ինքը չեղե, ես չեմ կռնասե, ես մենակ իմացել եմ, որ իրանց բռնել են։ Ձեր կինը միայն գովեստի խոսքեր է ասում, նախկին կինը ձեր հասցեին, և տպավորությունը, որ բոլորը լուսնից են ընկած, մեղադրյալներից մեկը եղբայրն է եղել, ոնց է ստացվում, որ որը մեկը տեղյակ չի այս ընտանիքի անդամներից, ինչ է տեղի ունեցել։ Չէ, ամբողջ խնդիրը նրանում է, որ Անատոլին այս պահին ներկայացնում է, իհարկե արդեն ինչպես մենք նշեցինք, կա օրինական ուժի մեջ մտած դատական ակտ, ավելին պատիժը կրել դուս է եկել, դրա համար որպեսզի Անատոլիի համար ավելի քան հստակ լինի, հետո ոչ միայն ձեր նախկին կնոջ, ոչ միայն ձեր ինքնախոստովանական, այլ նաև գործով անցնող մյուս արդեն իսկ դատապարտյալների ցուցմունքներն ա եղել, այսինքն մի հատ ամբողջ ցուցմունքների համակցություն ա եղել, որի արդյունքում մեղադրական դատավճիռ ա կայացրել։ Պարզապես մի հարց ա ինձ հետաքրքիր նաև մասնագիտական առումով, ձեզ ըստ դատավճիռի, որը մենք նայել ենք, ձեզ դատապարտել են ազատազրկման 12 տարի ժամկետով, այսինքն 10 տարի սպանության փորձի համար երկրորդ մասի, իդեպ ինչի 10 տարի է դելեր ինձ համար անհասկանալի, որովհետև հոդվածը պատիժ նախատեսումա 12 տարուց,
նվազագույնը 12 տարին է։ Եվ երկրորդ անզգուշության մահ պատճառելու համար 2 տարի եւ մասնակի գումարման միջոցով ընդհանուր պատիժ են տվել, լրիվ գումարման միջոցով վերջնական պատիժ տվել են 12 տարի, բայց նշեց Անատոլին, որ ինքը դատապարտվել է 8 տարի։ Այսինքն 12 տարի դատապարտել են ինձ, 3 տարի 10 ամիս օրենքով թափել են, օրը բան 2 տարի 7 ամիս կոդեքսների փոփոխություն օրենքով թափել որ 3 ամիս է ամունիստով են ինձանից թափել 3 տարի 10 ամիս այս գուցե լավ որ թվականի ամունիստով են թափել ի որ թվականի համաներման ակտով 11 թվի 1-ի վերջի ամիսը չեմ չէ 13-ին եղավ դե բանին վերջի համաներումը 18 թվականի նոյեմբերին ա եղել չէ ես վերջինը չէ բան մինչև 11 թվի 13 թվականին ա եղել բայց 104-ի երկրորդ մասի վրա այդ համաներումը չի տարածվել առաջի մասի վրա տարածվել ա երկրորդին չէ կարող ա պայմանական վաղաժամկետ է ազատ չէ սա կալենդարը նստել են մակուր օրենսգրքով թափել են Մեգ ամունիստով էս այնտեղ աշխատել եմ տնտես մասում։ Լինում է պայմանական վաղաժամկետ ազատել, այսինքն երբ որ իր հոդվացի պարագայում աշվի առնելով առանձնապես ծանր անցագործուն է, պատժի 300 տնստելու դեպքում ինքը կարող է ազատ արձակվել, իհարկե համապատասխան եզրակացությունների արկայության պարագայում, որոնց ուղվել է։ Ձեր նախկին կինը միայն գովեստի խոսքեր էր ասում ձեր հասցեին, բայց նույնը չեմ կարող ասել նախկին զոհքանչի մասին, նույնիսկ մեղադրանքներ հնչեցին, լսենք դրան։ Դու փոսունին դիք մեզ ինչպես ա։ Էլ գոմիս եմ նաձե դիք փեսա ինչպես ա։ Ու հետ ուս կախին սարկեց հետ տարավ։ Իմ աղջիկս նշանվել է դա երեկադել երեխեք նույն ինքը ինչպես ա։ Աղջեր էլի ինչ ուզել։ Մենք գնացի էլ գոմիս բան եղավ թողին գարանք եկանք։ Ինքը պես դա շոպում չեն գնացի իրանց հետ։ Աղջիկս ուսանող է։ Հենել մակրման տերեստը կաշխատել, ինքնել էր ընտունվ դեղ կաշխատել, մի անգամ կենվորին օգնել էր օգնություն էր ստացել, պես տուն ուտես ավ աղջիկաս, խելքը կեր էր պաղցր էր, ինքը ճանուտացել է, վայքի տղա է, մինքը հերանստուն է գնացե, գործով, ըտկան բան։ Ձեզ նույնիսկ փեսա չի ընդունել երկու ամիսների ընթացքում, որովհետև համաձայն չեն եղել, որ երկու ամիսը այս է խոսքի անի բայց հատկան սիրել եք բայց առաջին կնոջը ես սիրել եմ որ առաջ որ սիրել չի արի ասել ինչի եմ ասում որովհետեւ ոնց հասկանում եմ ձեզ առաջին կինը չի սպասել հա գիտեմ չի կալանավայր բայց կապի մեջ եղել է գոնե սկզբնական շրջան չէ ոչ ես բռնվել եմ ինքը մի ամիս դատա շկայացած ինքը պսակվել ուրիշի հետ անմիջապես այո այո անմիջապես պսակվել իսկ փորձել եք կապի մեջ լինել կնոջը ինքը ինձանից հերը երը հերը երը ինձի չերես եղբորով նամակ եղա գրե եղերգե որ յանեմ վիժելը ոչ ինչ չկա այդ երախու չսպասես այդ երախու չեմ ունեցե այդ երախու չսպասես հիմա կարծես մենք ընդհանուր մի բան ենք լսում որ դուք երկուսը դել այդ մասին խոսել եք առանձին հանդիպման ժամանակ կինն էլ խոսեց հանդիպման ժամանակ դա 16 տարեկան ամուսնացել եմ, 17-ից հյուրաստունն է լրաց է մայիսին։ Հունիսը հուլիս ամիսներին չեմ իշե։ Այդ վաղթ որ ինքը բռնվել է, ես թող եկել եմ իմ հորոստում։ Ու դուրս հետո ես իրանից ոչ տեղեկություն ունին, ոչ տեսել եմ, ոչ էլ գիտեմ ինքը դաժե ուտեղ է։ Հղիդյուն կար ուղակի ասենք ինչ-ինչ հանգամանքների պատճառով կորցրեցի ես իմ երեխան ու այդ իմ մամա շատ մեծ կորուստ էր։ Թե ասենք իր հետ ապրելուց հետո ասենք սեր եղել ամ իր հանդեպ, բայց դուրս հետո ասենք ես որ երեխս կորցրեցի, ինչ խոր մի մասնիկ ինձնից փակսեր։ Երկու ամսը գա, 3 ամսը գան էր երեխան, չեմ հիշի, սերը դժվար էր վար, ասենք դեդ լարվածությունից էր։ Էդի իր այդ ոստիկանությունը ընկնել է, իր այդ բռնվել է, ասենք անդադ լարված իրավիճակ էր, դորմար ես։ Պես կորցրի մեր երեխուն։ Ուղղակի մամա շատ դժվար էր պա հիշել, թե ասենք ոնց եմ ես իմ երեխուն կորցնել, իմ մամա ճիշտ է ունեմ երեխեք, բայց այդ առաջ երեխաս միշտ էլ իմ համար մեծ կորուստ է։ Ուղղակի ժամանակ դեռ ես ամուսնացած չէի, գուզեր մեր ընտանիքը ինչ-որսած փրկեր, գուզեր միասին եղնենք, ես էլ դե մտածեցի 17 տարեկան աղջիկ, 14-11 տարի ես հաստատ չէի կռնանա դրան սպասե, ես ինչ գիտենայի, երկուս մյուսօր ինքը որ դուրս գար, ինչ կարող էր եղներ, դրա համար ես իրան մերժել եմ։
ու դուրս հետո մենք կապ չենք ունեց ընդհանրապես։ Երեխան խոսում է երեխա կորցնելու մասին։ 16 տարեկան էր, որ եթե կարելի այդպես ասել, ամուսնացավ եւ հետո կորցրեց երեխային։ Բնականաբար այս դեպքում առաջին հարցը, որ կուզենամ տամ, ինչի էիք շտապում դեռ հլը չհասունացած ամուսնանում չակերտավոր, ու հետո էլ հղիանում, ու հետո հղիությունը ընդհատվում է, իհարկե իր ասելով կրած ստրեսի պատճառով։ Իհարկե ես այդքան էլ հակված չեմ, որ միայն ստրեսն է, գուցե այլ պատճառներ են եղել, բայց ինչի էիք շտապում, երեխան խոսում է հղի երեխա ունենալու մասին։ Չէ, դե հիմա 20 տարեկան է, բանակից նոր է եկել, դե այդքան հմիկվա պես ինչ որ հիմա եմ երկարը մտածում, հիմա չեմ մտածել, դրա համար շտաբեցի պսակվա էլի։ Դեսեք, ամեն ինչ պատտվում է այս աղջկա շուրջ, չէ՞, որը ձեզ չի սպասել, որի եղբայրն է ներգրաված եղել պատմության մեջ։ Պարոն Գալիկյան, մեզ պատճառով դեպքը դեր։ Այո, մեզ կներկայացնեք այդ պատճառը, ինչ է եղել ի վերջո։ Բառացի կարող եմ ընթերցել, որպեսզի ավելի հստակ լինի։ Դեպքը տեղի ունեցել այն բանի համար, որ Անատոլի կնոջը, իհարկե մահացող անձը, վիրավորելա եւ առանց վերջինիս ցանկության սեռական հարաբերություն ունենալու առաջարկ արվել, որի պատճառով բնականաբար իհարկե այդ պարագայում ես չեմ էլ մեղադրում Անատոլին, ասենք ինքը վերջը տղամարդ պետք է պահեր իր եւ իր ընտանիքի պատիվը, ծեծի են ենթարկել, իհարկե ըստ մեղադրանքի իրանք ծեծելով փորձել են սպանել եւ իրանք պատկերացրել են, որ նա մահացել է արդեն, փաթաթել են սավանի մեջ, տարել, իդեպ իրանց ի սկզբանե սպանությունը առաջադրել, դատարանն է վերավորակել, սպանության փորձ դրել, մեկ այլ հոդված հետը մցրել, բայց ամբողջ խնդիրը առաջացել է Անատոլի նախկին կնոջ պատճառով, այսինքն որին վիրավորանք են ասել, Անատոլին փորձել է պահել իր եւ իր կնոջ պատիվը։ Հիմա մի քիչ ավելի հասկանալի է դառնում պատմությունը, բայց անհասկանալի է դառնում ձեր պահվածքը Անատոլի։ Ռոստենզի դատավորն ու քանիչեսին որպես որ շեշտակ ցամակորիկ, ցամա շեշտակորիկ։ Սավկարակ վիզարնիկ, վիզարնիկ։ Ցուսմունկա գրեգոր դուկի գեղե ու կնոջ պատճառով որ յանը վիրավորել է, դուկե ծեզել է, ուզեցել է սպանել։ Հետո դես դատավորը։ Քանիչն ու դատավորը քանիչը կաբեր գործը, տաշ դատախազություն դատ։ Նախաքննության փուլում է ձեզ մեղադրանք առաջադրվել, դատավորը շապունի դրա։ Քամասը ծեվի դու սանկցիային տվի մեզ 2 ամիս, էլի 2 ամիս։ Հա, բայց մեղադրանքը միջև սանկցիա տալն ա եղել։ Սեռական հարաբերությունների մեջ մտնելու առաջարկը արել են ձեր նախկին կնոջը։ Դե ես պասանի գործը մեղե, պասանի գործի։ Տեղյակ չե՞։ Տեղյակ չեմ, երկրորդն էլի այդ համ ոչի դվան պատվելուց եմ որի այդպես ցուսմունքի մեջ գրած է, ոնց գրած է։ Երկրորդն է սպանությունից էլի հրաշան էս խաբար չէ։ Լավ, Անատոլի ջան, եթե դուք նշում եք, իհարկե ես այս հարցը տալիս եմ նրանից ելնելով, որ արդեն դուք ձեր պատիժը կրել պրծել եք, այսինքն որևէ բան ձեզ չի սպառնում։ Այդ դեպքում եթե նման առաջարկ չի եղել, որ ես նշեցի, որ դուք ձեր պատիվն եք պահել, ձեր ընտանիքի պատիվն եք պահել եւ հայ թասիբն է խոսացել ձեր մեջ, եթե չի եղել նման բան, ձեզ վարույթ իրականացնող մարմինը ուղղորդելա, որ նման բան գրից քեզ համար լավ, որն է եղել այդ ծեցի պատճառը։ Ծեցես բավական ծեցի այդ մասնակից չեմ եղան, ձեր ուժողի տանեցիկն է լավ, գիտեն, ուժողի մեռնողի տանեցիկն է լավ, ասես փոքր ու ճանաչեն։ Լավ, ձեր հետի տղերքի, որ ծեցել են, պատճառը որն է։ Այդի խաբար չեմ, այդի չեմ կարա հետի իրանց բանը պատասխան։ Դուք որևէ վառելիք չեք տարել։ Չէ, ես պրոստե ծեվի ցուսմունկով գրածոր ես յանեմ տարել եմ, օկնել եմ, սպանել եմ, վառել եմ։ Գիտեք, իհարկե մի վարքյան, պարոն Գալիկյան, ես ձեզ առաջարկ ունեմ։ Դուք ուզում եք հաստատել կամ հերքել են ամենի ինչ որ կա այստեղ։ Համենայնպես հանրության աչքի առաջ, ոչ թե օրենքի առաջ։ Պրոստե ես ուզում եք, որ հաստատվի կամ հերքվի, հարցը այդպեսին է, որ դուք մասնակցություն ունեք թե չէ։ Ձեզ ընդամենը մի բառ է պետք ասել, այո ոչ։ Դե որ դատվել եմ այդ գործով, հիմի ոչ մեկն է չեն հավատացի, դի ուզեմ, չուզեմ, ասեմ, հա, ես իմը կարևոր չի, դատվել եմ։ Ես հիմա դες կարող եի առաջարկել Պոլիգրաֆ սարքի աշխատանք, ստի դետեկտոր, ինչպես ասում է ժողովուրդը։ Եվ դրանից հետո ամենից ջրի երես դուրս կգար 99% ճշտությամբ։ Հայդիկ, պատրաստ եք նստելու։ Պատրաստ եմ, պատրաստ եմ, հրաշեմ, պատրաստ եմ։ Օրը ես խոսքի օրնակ այդ բանից խաբար չեմ, պրոսես զուտաբացուցի խաթրու չեմ կրծաբացես, ասել եմ, հա, ես եմ երը վիզե մարի գործը, էծեւի փագել են։ Չէ, բացի այդ դուք քիչ առաջ հաղորդեցիք, եթերը ինքը կարա հաղորդման հիմք լինի անցագործության վերաբերյալ։
որ ձեզ քնիչը եւ դատավորը պարտադրել են ձեր դեմ ցուցմունք տալ։ Հարի ինձ խոսքի մեզի ցամա չտա, այնտեղ ցամա էլ է եղը, մեր հոդվածին սարոկին ցամա էլ է եղը, էլի։ Չէ, դուք ասում եք ձեզ պարտադրել են ձեր դեմ ցուցմունք տալ։ Դե իրա ասելով, կանոջ ասելով, հետո ինձ մեզի բնել ես, ինձ միլիցիա կպարտադրել են, որ դե քո ձեր ի քո իմ եղբոր, եղբոր անգերոշ վրա ցուսմունք տամ, 4-ի վրա ցուսմունք տամ։ Անատոլ, իմ առաջարկը ուժի մեջ է, եւ եթե դուք ցանկություն կունենաք անցնելու Պալիգրաֆ սարքի աշխատանքները, մենք ամբողջովին անվճար դա ձեզ համար կկազմակերպենք։ Բարևլեմ, չկա հրաշան, եկան են էս բախենալու տեղ չունեմ, խոպելու տեղ չունեմ, որ մեր աշխատանքները ցույց է տալիս, որ ձեր նման մարդիկ այս տաղավարում ասում են այո, բայց տաղավարից դուրս գալուց հետո անպայման ձեռնարկում են այն բոլոր քայլերը, որոնք տանում են դրա չիրագործմանը։ Անատոլից հրաժարվեց առաջին կինը եւ Անատոլին կալանավայրում գտավ երկրորդին, ով է այն կինը, ում հետ նա երջանիկ է հիմա։ Քիչ անց կծանոթանանք նրա հետ։ Նրանց սերը սկսվեց անազատության մեջ, երբ Անատոլին կրում էր պատիժը։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք տաղավար եւ ներկայիս կողակցին Անատոլի հրավիրում այստեղ դիմավորենք Վարսիկ Եփրեմյանին։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչպե՞ս եք ծանոթացել Անատոլին։ Բարեկամիս միջոցով։ Ինչպե՞ս։ Ինքը իմ հորքուրի տղայ ընկերներ, այտենց ասես մի հատ լավ տղա կա, հետը ծանոթացնեմ, բանալիք, շփվեք։ Այտենց մեր տարի հետո հեռախոսով շփվա, հետո գնացին մոտը տեսակցության, իրա մայրիկի հետ։ Ինչն էր պատճառը, որ ազատության մեջ գտնվող տղամարդիկ ձեզ չէին կարողանում ոչ մի ձև գրավել, անազատության։ Ես էլ չէի հավատում։ Ինչ-ինչ էիք հավատում։ Ոչ մեկին ես էլ չէի հավատում։ Ինչու առաջին անհաջող փորձն էր պատճառը։ Մինչև Անատոլին դուք կապի մեջ եք եղել, ճիշտ է։ Չէ։ Ամուսին եք ունեցել։ Հա, ունեցել եմ 19 տարեկանում, 20 տարեկանում բաժանվել եմ։ Պատճառը ո՞րն է եղել։ Դե շատ էր խմում։ Եվ դրանից հետո էր, որ ազատության մեջ գտնվող տղամարդկանց չէիք վստահում։ Վստահում եք անազատության մեջ։ Ես արդեն իմ աչքին սաղ սուտ խոսան են երևում։ Միայն խմելն էր պատճառը բաժանման։ Դե ասենք ուրիշ մաներ մներ բաներ, ուշեր գալիս։ Ասենք որ ես խոսում եի, ասում են խի ես ուշ գալիս, ինձ ծեծում էր։ Լավ, այդ դեպքում Անատոլին ինչպես կարողացաք վստահել, ի՞նչ տեսակ։ Դե հստահեցի։ Եվ ինչքան ժամանակ հեռախոսով շփվեցիք, որ մի տարի շփվել ենք, երկրորդ տարին ես գնացել եմ Լենական, իր մայրիկի տունը, մայրիկի հետ գնացել եմ իր մոտը։ Իսկ ձեր ամուսնությունը գրանցել եք։ Չէ։ Ինչի համար։ Անձնագիր չունի։ Այսինքն անձնագիր լինի, կգրանցեմ։ Այսինքն ունեմ, պրոսե գրանցում չունեմ, դե երկրորդ կնոջս հերանքի աներանքս են, երկրորդ աներանքս է փուլ են տվե։ Գյուղապետն է տեղեկանք հետը, որ գրանցվեմ իրանց տան վրա ժամանակա, որ բնակիչ կրանամ, համ գործի տեղանձը ճարեմ, համ իրանց աղջիկայի զաքսանեմ, օրենքով պսակվեմ զաքսով, էլի։ Բան, պասպորտ սեղանը կծա բիլետես է մնացել էր Թոմիկինս մեջը այրվել էր, էլի, այրվել, բան, պասպորտ սեղանը կծա բիլետի վրա, ասավ գնա բիլետը հանել տուր, բիլետը ես հոկտեմբերանդի գրանցում չէ, Գյումրի գրանցում է, Եսօր բանակից եկի ու չէ չի կային է, բանակից եկի ու չէ չի կային է։ Եկե առաջի կնոջս հետ որ ծանոթացե բան, այտենց պսակուի հետո գնել եմ գաղուտ բան, չի հասել ու չէ կային էլի։ Հետո այդ ծևի պրոբլեմի քիչ բիլետը դարավ, ես քան ամիս եմ մեկ-մեկի վրա իշխոր քցեին զինգոմները։ Բանակա Գյումրի, Գյումրին քեշտակ, Գյումրին քցերգե հոկտեմբերանից սուրտեղ բնակվի։ Զինգրկուկը ինչ կապ ունի անձնագիր հանելու։ Էքսեն դի բարդերի անեմ։ Բիլետ ունենաս որ կարանանք բիլետ։ Ասենք դուք չեք գնացել այդ ժամանակահատվածում ծառայության ու դատվում եք ու ընդհանրապես չեք գնացել։ Պասպորտի այ պատասխանի, պասպորտ սեղանի պատասխանը։ Ձեզ գրավոր մերժում ունեք դրա հետ կապված։ Գրավոր դե ինձ բերանացի են ասել որ բիլետ։ Գրավոր։ Գրավոր։ Ես վստահ չեմ որ ձեր ասած տվյալ անձինօրինակ, եթե ես մոտենամ ասեմ դուք մարդուն նման բան եք ասել, ինքը կասի հա ես նման բան եմ ասել։ Պարոն Գալիկյան, պրոստե ես
չեմ եկ էստեղ խոսքի մարդկանց համոզեմ կամ ես իմ ինչ ես, պարոստե որ իրողությունը կա դա հետ եմ եկ ասում։ Հասկանամ քո խնդիրը, որպեսի մենք տեսնենք, եթե մենք հնարավորություն ունենք աջակից լինել քո խնդրին, մենք քո խնդիրը լուծենք, անցնի գնա, կարևոր էր ինձ համար մեկը, ասենք քո կենսագրականը, քո հետագա խնդիրները լուծելու համար, դրա համար եմ ասում, ինչ կապ ունի զինգրքույկը անձնագիր ստանալու հետ, ծննդյան ակտի գրանցում ունեցել եք, ծննդական ունեցել եմ, հա ունեցել եմ, այսինքն կա, որտեղ ես ծնվել, ես Գյումրիում եմ, Գյումրիում ծնվել ես, անձնագիր երբևիցե չես հանել, հանել եմ, հանել եք, բա ուր է այդ անձնագիրը, մոդես է, հա անձնագիրը մոդես է, բայց ոսե գրանցում մեջ չկա, դի գրանցում ենի, ինչն է խնդիրը դրա։ Չէ, ընդհանրապես հարգելի քաղաքացիներ, մասնավորապես հարգելի ես այդ 16 տարեկան վախտում եմ պետական մարմնի հետ շփվելուց փորձեք եւ հարցադրումը եւ պատասխանը ստանալ գրավոր, եթե ձեզ գրավոր պատասխանած լինենք մենք իրավաբաններս մասնագետներս կհասկանանք խնդրի էությունը եւ չի բացառվում որ բանավոր որը պաշտոնատար անց ինչ ի՞նչ պատճառներից ելնելով այլ պատճառաբանություն ներկայացնի, բայց գրավոր մերժումը լրիվ ուրիշ պատճառով լինի։ Պասպորտ ցեղանի թղթերից մոդես կա, որ պասպորտ ցեղանը տվել էր զինկոմ էին ղրգե։ Զինկոմն է երեկանձի զանգահարել են որ Ղարաբաղ արխիվից հարցում են երրորդ Ղարաբաղ իրոքի ծառայ դե չեմ։ Երեք զանգահարին բարի Անատոլի, հարցումի պատասխանը եկել է, արի բիլետը տանք, գնաս պասպորտ ցեղան բանը լուծե։ Պասպորտդ լուծեն նոր արի երեկովա մեջ, ա բիլետդ քանեն կուտան քեզի։ Լավ, իրականում անձնագիրն է ձեզ խանգարում երջանկությանը։ 100 կրանամ հրաշան, ամիկ բադայցյան ողնաշարով հիվանդ տղայ մեկ է լիարտով էս ամի ստիվաս կեշտամ ծանրության տակ, այնա հիվանդանոցի դաշե թղթերը տունը կա։ Ողնաշարից դիսկերը խախտված էլի։ Ստիվաս Երևան որտեղ եկի աշխատել եմ քսեմ պարտադիր գրանցում ունենաս որ հարգայինով քեզի կրանան գրանցենք, որ որպես պետականորեն աշխատող ես։ Անատոլի, մեր նկարանող խումբը հանդիպել է նաև ձեր մայրիկի հետ, ով բնակվում է քույրիկի հետ Գյումրիում։ Նա արդեն քննարկված բոլոր հարցերին անդրադարձավ, եկեք լսենք նրան։ Ես արվարտի, ես ծեղավելը, որ ինգս 10 տարի նստավ, 9 տարի, սա հետոր համար եղավ։ Այդոր մոմեդ եղավ, յանի եկել է պնապարություն եղել, բան եղել, սպանություն եղել է։ Յանի, այդպես պասինգը չի ես, իմ տղես չի սպանել։ Այսիք շուտ բանից է ապարողան, սաղն է կսի գիտել իրանց, ես խոբրիչս եմ, արդեն է խեսինը տարի դուժվավ, անմեղ նստավ, հերը պանվել է մեկ է աղջկան որ ընգեր ունոր սպանել է, էլի մի շոգի էլի նուն տեղ է, ես դոր համար կորշեմ որ էրի հերն ես էրել, այդ գործը, էլ նու մոմետով էրել է Իրա հերը, ես արվարտի, ես իմ իմ թոմիկն է պաժարջ տվավ, ես թոմիկ է ու պաժար են տվել, հապա, ես չեմ ուզել, ինգ իրանով եգել նաստել են, ես ոչ ուզել եմ, ոչ պերել եմ իշխոր այդ հոգտը մի անը աղջկան, ոչ ուզել եմ, ոչ պերել եմ, ինգ իրանով կկատնի, ինգ իրանով պանքնի, ոչ երեխակ ունեն այս աղջկը, ոչ պա հետը կավրի։ Ձեզ դեմ ես կեսուրը։ Բավական կոլորիտային կին էր, ինչ խոսք։ Որովհետև դուք ասացիք սկեսուրի հետ եք առաջին անգամ գնացել կալանավայր տեսնելու։ Հա։ Ինձ թվաց առնվազն ջերմ պիտի լինեին հարաբերությունները։ Չէ, պարոստը իրանք ես կանոչես է ջերմեն, պարոստը ոնց որ մի անգամ որ քաշվել եմ հրաշան, քաշվել եմ առաջի կանոչես համար, ոնց որ երկրորդն էլ հավատները ոչ մեկի չկան էլ իմ որ իրանք։ Երեխա չունենալու ինչի է անընդհատ երեսով տալիս։ Դեսախ կիսուրնեն էլ էտ են ասում, են առաջի կիսուրս էլ էլ էտ ասում։ Բաժանության պատճառը առաջին ընտանիքում դա է եղել։ Հա։ Երեխա չունենալու հանգամանքը։ Դու երևի մանր մունր, որ ասում էիք, նկատի ունեիք այդ հանգամանքը, հա, որ երեխա չեք ունենում։ Այո։ Անատոլի մայրիկին տեսնելուց հետո կարծեք թե ես արդեն հասկանում եմ ձեր ճակատագրի մեջ եղած այն ամեն ինչի շղթան,
որ դուք էլ հետևողական չեք, որ չեք հետևել ձեր արարքներին, ձեր կյանքին, եւ ինքը իմ համար շատ, եթե կոլորիտային ասենք, ոչ, ինքը իմ համար շատ տիպային մի մայրիկ է, որը որ կարծում եմ դաստիարակության մեջ ինչ որ բաներ բաց է թողել, եւ դուք էլ շատ թաքնված տղա եք, դուք ամեն ինչը ձեր մեջ պահում եք, եւ մենք այստեղ շատ ճշմարտություն չլսեցինք, բայց գոնե հիմա հույս ունեմ, որ մայրիկի այդպիսի միջալոց խոսքը, որ երեխա չունենա, բան չունենա, իր համար կապրի, չընդունեք այնպես, ինչպես կա, կյանքը հենց այնպես չի լինում։ Հարցնենք, իսկ գուցե իրանք չեն ցանկանում, որովհետև երկրորդ տարին է եւ երեխա չի։ Ես բոլորովին չեմ ասում պատճառն ինչ է։ Ես ասում եմ, որ մայրիկը հենց միայն նրա համար, որ դերևս երեխա չկա, ընտանիքի մասին իմիջալոց կարծիք հայտնեց, որպեսզի այդ կարծիքը հանկարծ ինչ որ պահի չտեղափոխվի տղայի մոտ։ Իսկ դուք դեռ չեք պլանավորում, թե ուղղակի հանգամանքներ են խանգարում։ Ես կնոջս հետ իրոքից պրոբլեմ կա, այդ հնարավորությունը չունեմ, դեռ տանեմ ստուգման, բուժման, ու իրոքից կա պրոբլեմ իր հետ։ Ինչպիսի ինչ պրոբլեմներ են, եթե կարելի է։ Իրան ինչ որ առաջ անգամ որ հոկտեմբերանում ստուգվել է, գինես առաջ ամուսնու վախտով ստուգվել է, ասել են ոնց որ չի դեմ։ Բայց ձեր կինը պատասխանի, հա։ Ասել են արգանդը հենց մանկական է։ Զարգացման, արգանդի զարգացման խնդիր կա։ Դա երբ է եղել։ Դե 19 տարեկանում եմ ստուգվել։ Հիմա ներողություն, քանի տարեկան եք։ Հիմա 30։ 11 տարի առաջ, առաջի ամուսնության ժամանակ պատճառը ասել են, որ արգանդի թեր զարգացումն է, որը ինչ ժողովրդի մեջ ասում են մանկական արգանդ, հա։ Եվ ինչ քայլեր եք ձեռնարկել։ Ոչ մի չեմ գնացել ինչ-որ։ Չեմ գնացել ստուգվել, հիասթափել եմ բժիշկներից, որովհետեւ դե եսիմ, դեղերը բանը շատ թանկ են։ Չէ, գիտեք, առանց բժիշկի գնալու դուք իմ ասում եք հիասթափել եմ բժիշկներից, հիասթափել եմ տղամարդկանցից, բոլորը ստում են։ Արդյունքում ունեք խնդիր, որը չեք բարձրաձայնում։ Մենք ցենց կամելով ձեր սկեսուրի խոսքից նոր հասկացանք, որ դուք երեխա ունենալու հետ կապված խնդիր ունեք։ Այսինքն դուք լիարժեք պարզ չեք խոսում, բժիշկները, հոգեբանները նստած են, մասնագետները։ Չեք խոսում, հետո ասում եք հիասթափվել ենք։ Ձեզ վախեցրել են։ Չէ, չէ, ոչ մի գնդի բան չի վախեցրել։ Ասած սայն է, որ ժողովրդի մեջ այն մտայնությունը կա, որ իհարկե դա գինեկոլոգիական լուրջ խնդիր է, բայց հուսահատվել պետք չի, պետք է քայլեր ձեռնարկել եւ փորձել եւ բժիշկ պատրաստ եք օգնելու։ Թեև պետք է նշեմ, որ դա իհարկե այդքան էլ ինվոլորտը չի, բայց ամեն ինչ կանեմ։ Գուցե խորհրդատվությունը ոլորտում ուր գնալ եւ ինչպես առաջնորդվել։ Միանշանակ իհարկե մենք այդ առումով իհարկե փայլուն մասնագետներ ունենք, որոնք ձեզ կօգնեն համենայն դեպս հաստատ այլևս չհուսալքվելու, քայլեր ձեռնարկելու եւ առաջ գնալու։ Դուք հիմա այն տարիքում եք, որ բնականաբար հանգիստ կարելի է հնարավոր բոլոր խնդիրները, որոնք սպառնում են, շտկել, տարիքային շեմը թույլ է տալիս եւ փորձել այդ հարցը լուծել։ Ես ընտանիքը ինչպես հասկացաք, Արմավիրի մարզում կնոջ հայրական տանն է ապրում, մեր նկարանոց խումբը այնտեղ էլ է եղել։ 30 տարի աստեղ ենք մնում, ընդհանուր մամայինցս հետ ենք, ամեն ինչ ընդհանուրը, հեռուստացույցը մենք ենք առել, համակարգիչ է, ծառնարանը մաման առել, ճիշտ է, մամայինքս թողել են ստեղ ընդհանուր իար հետ մնանք, տան գործը ես եմ անում, ամուսինս գործի է, մամաս գնում է գործի, ամբողջ օրը ես ենս տունը մենակ եմ, միջև Անատոյի գալը ես կարավաթն առը պատրաստրել էի, ստեղ ուրիշ կարավաթեր, հին կարավաթներն էր էլի, հետո հանեցինք էսի վերինք դրինք, սա ես եմ նորից գնել, մեր հագնելու շորերն է, ստեղ ես ենս գեղեցիկ զարդարել եմ, ստեղ իմ ու ամուսնուս շորերն է, իմ օրժիտի բաներն է, տեղաշորներն է, արդեն ահագին վախտը առել եմ, մեծ ձեր կարել էլի օգտագործել եմ, ես այս սապասըմ դրել, ես էլ իմ օժիտի շուշեղենն է, եսի քուրսա ծնունդիս բերել, ստանքը լրիվ ես եմ առել, չգիտեմ երբ կարանձնանամ, բայց չեմ էլ հանում օգտագործում մի հույսով, որ մի օր վախտի բերմամ թե տուն կունենա։ Ես էլ մեր խոհանոցն է, հիմնական ժամանակում ես ստեղ եմ անցկացնում, որովհետև ամուսնուս ասեց մի գնա գործի, ասեց մնա տունը, քո գործերով եղի, տան գործերով։
Ես առաջին անգամ եմ տեսնում, որ հայրական տանը օժիտ հավաքած սպասելիս լինեն։ Գուցե այդտեղ էլ մնալու եք, ինչի՞ չեք վայելում են, ինչ որ ունեք։ Դե հայրն ու մայրը մի քունեն տները ցախեն հրաշան, որ Երևան կան, դեմ այրա աբերացի եղած է, երկու աբերացի եղած, մայրը Երևանում է, աբերացի եղե, միջև հիմա է, հայրն ու մայրը աշխատում են, այդ աբերացի փողն են փաղվում, էլի 800,000 դրամ է։ Դուք երջանիկ եք իրար։ Ամեն երջանիկ եք իրար։ Ինչն է ձեզ խանգարում, բա ինչ օժիտի հետևից եք ընկել, փաթեթավորած թողում եք պահարանում, կարևորը իրար համար հաճելի եք և իրար հետ լավ եք զգում, ինչի եք միջանցիկ գործողություններին և մարդկանց ասացներին լսում։ Առանձին տնտեսություն կազմակերպեն իրար հետ և շատ տնտեսող կնոջ կերպար ենք մենք տեսնում ու նաև շատ երջանիկ կնոջ կերպար ենք մենք տեսնում։ Անատոլի, ես մի հարց ուզում եմ քեզ տալ։ Սովորաբար նման երկարաժամկետ պատիժներ կրելու դեպքում, երբ որ դուրս են գալի, կյանքը լրիվ այլ աչքերով է նայում, մանավանդ դուք ունեցել եք առաջին ամուսնություն և երկրորդ ամուսնություն, ես տեսնում ձեր կողքին շատ երջանիկ բավարարված կին, ի՞նչն է փոխվել նախկինի համեմատ ձեր հարաբերությունները այս կնոջ հետ, և առհասարակ ո՞նց եք նայում ձեր ստեղծած ընտանիքին, ձեր ապագային, ձեր պլաներին։ Դե երկրորդ կնոջս ու առաջին կնոջ տարբերություն են, որ երկրորդ կինը սնձի ավելի բռնող է, քցող չէ, որ իմ աշխատած ես չուրը չի քցե, ամեն իմ աշխատած ես թեգուս օրը, օրկենի 1000 դրամ կաշխատիմ, օրկեն 2000 դրամ, կյանքում ենդ իմ աշխատած իս վերա, ինքը քարշի քցե, իրախոսքի ես դրա համար չեք թողում տանից դուրս գա։ Չէ, չեմ թողում։ Ինքն էլ աշխատի ընտանեկան։ Թող տունը մնա, իմ վրա գլոխ են, ես կաշխատեմ, կբերեմ թեկուս օրը 500 դրամյանի։ Գիտեք ինչ, վատ փորձը նրա համար չի, որ նույն ձև շարունակեք։ Կինն էլ կարող է աշխատել, ձեզ օգնել, ընդհանուր եկամուտ ունենաք, ոտքի կանգնեք, տուն կառուցեք եւ այլն եւ այլն, այն նպատակները, որոնք դրել եք ձեր առաջ, կարողանաք իրագործեք։ Հրաշյան, ես խոզեմ առենակ հոմում, խոզ ունեմ 4 հատ, կուզեմ չերես, էլ խոզը շատեսնեմ, մեկ քանի դելի։ Այդ մասին մեզ հետ խոսել եք, երբ որ մենք ձեզ մոտ էինք, եկեք լսենք Անատոլին։ Անես, որ հիմնականը տունը չէ, ես եմ մենակ ստեղտան հոգսը սաղ վրեսը, գոմը բաժնել եմ երկու մասի ստեղ, թե ծեմերվա ծախմախ եմ, հավկես տեղ եկ գոժիները շորսատ լծել եմ, որ մեծսնեմ մորտեմ, մի բանի կոնեցեք տենք, տենանք ինչի կոնեք արանք հասնենք։ Գոժիները սատ արել եմ 30,000 դրամով, ստեղ կերն է, ամսվա համար կուտամ 14-15,000 50 կիլո կեր առնիմ, համսական յոլակ տանի, մինչև մե աշուն ծմեր պայեմ, մինչև ծմեր գոժիներից մեծացնեմ, որտեմ գոժիները այսօր կարանամ տենանք ինչ հարցի, կարանամ լուծեմ, ինչի փոշ կան, խոսքի գումար խոզերից ես կենի, մնացած պլաններս կադարեմ։ Ստեղ ցախերը կուզեմ հանեմ դուրս, միտեղ սարկեմ, լծեմ, ստեղ գոմս մեծացնեմ, որ խոզերը մորտեմ, խոզերի փողով փողով գոնե մի ADE, այդտենց անասուն առնեմ, շատեսնեմ, տենամ ինչի իշկան կրամ անասուն, շատեսնեմ, որ կրանը մի բանի հասնեմ։ Անատոլին եւ Վարսիկը փորձում են անցյալը մոռանալ եւ համատեղ լավ ուժեղ եւ կուր ընտանիք ստեղծել։ Արդյոք պետք է նրանց օգնել այդ հարցում, փորձենք հասկանալ դադարից հետո։ Անազատ սերը երկրից իր մեկ թոք շոուի տաղավարում մենք վերադառնում ենք եւ եւս մեկ անգամ եկեք դիտենք մի տեսանյութ, որը պատմում է ընտանիքի առօրյայից։ Ի՞նչ բանդից դուրս եմ եկել, տեղափոխվել եմ կնոջս տուն, ստիված օրը վարձը, որը 2-3000 դրամով սենց տարբեր գործեր եմ անում, որ աները չսուզոնքը ճիս հույսին չմնամ, իրանց բերած եղածը չուտեմ, ես կրանամ իմ ուժերով, ընտանիք պահեմ, ընտանիք ունենամ, մինչև տենանք, ճիշտ է, աներանքս հողամաս ունիմ, բայց ի վիճակի չեմ, որ մշակեմ, ցանեմ, փող չունիմ, սաղ փող է կախված, գլող չունեմ, որ աշխատեմ հողամասի վրա, բայց ստիված անում եմ, որ գոյություններս իմ ու կնոջս գոյությունը կրանամ պահեմ։ Առավոտվա 8-ից 9-ից մինչև 8-9 խառը տեղեր օրաբարձով զանգովի կանչով է, որտեղից զանգեն, այնտեղ կեշտամ դե հողամաս է, դե շինարարություն է, դե պայսներ, որտեղ որ պատահ, այնտեղ օրը 2-3000-ով աշխատում եմ, որ կրանա մի բանի հասնեմ։ Կնոջս չեմ թողնում աշխատե, որ իմ հանուչենեն է, իմ վրա գլոխենն է, փաստաթղթի պատճառով մի հատ հիմնական գործ չեմ կրա ճարոր, մնեմ հիմնական մի նորմալ տեղ
աշխատեմ։ Անատոլի ջան, շատ ողջունելի աշխատասիրությունը, տղամարդկային կերպարը, հա քո պատկերացումները առհասարակ ընտանիքի մասին, բոլոր ուզում ես իրագործես։ Տեսեք, ձեր կնոջները անազատության մեջ սկիզբ է առել, բայց ինքը ավելի ազատ է հիմա։ Ես տեսնում եմ ավելի վստահ կին, հա, ով վստահում է եւ ձեզ, եւ իր ստեղծած ընտանիքին, բայց քո անձի մեջ ես տեսնում եմ նախկինից բերված վախեր, անհանգստություններ, պաշտպանական մեխանիզմներ, որ մի տեսակ այդքան հանգիստ ձեզ դեռ չեք կարողանում զգալ, եւ վստահության առումով, եւ տարբեր առումներով։ Ես կարծում եմ, որ դուք պետք է կարողանաք լիովին դուրս գալ այդ վիճակի միջից, ավելի այսպես հանգիստ շարունակեք ձեր կյանքը վայելել, եւ ամենակարևորը, ձեր կնոջը պետք է թողնեք անպայման, որ ինքը աշխատի, մանավան մենք այն դարաշրջանում ենք ապրում, որ միայն տղամարդու աշխատանքով շատ դժվար է ընտանիք ստեղծել, մանավան ձեր պլաներին եւ նպատակներին համապատասխան։ Եթե դու կարողանաք ազատվել եւ այդ հարաբերությունները շարունակվեն, ձեզ մոտ տեղի ունենալ, կարծում եմ շատ այն նպատակները, որ ունեք, կարող եք արդյունավետ ավարտել։ Իսկ ես Անատոլին կառաջարկեմ, որպեսզի ինչ-որ համարակալի իր աշխատանքներ, այսինքն առաջին հերթին, որ պետք է անեք, որպես տան տղամարդ, գլխավոր մարդ, ձեր կնոջը տանեք բժշկի եւ մեր բժշկի հետ կապի մեջ մտնեք եւ համագործակցեք, որպեսզի ունենաք երեխա, ինչը շատ կարևոր է ընտանիքի համար։ Երկրորդը, որ ձեր կինը ոչ միայն ազատ եւ սիրված լինի ձեր կողքին, այլ նաեւ լինի ինքնուրույն եւ աշխատի, ինչը նաեւ օգուտ է եւ ձեզ եւ ձեր կենցաղին, որովհետեւ ինքն էլ նշեցիք, որ ձեր կինը տնտեսող կին է, իսկ կողքից աշխատող տնտեսող կինը օգուտ է եւ կարեւոր է։ Մենք այս հաղորդաշարի ընթացքում մի շատ կարեւոր հանգամանք վրիպեց մեր աչքից, դա սահմանադրական հիմնական պարտականություններից մեկի կատարման փաստը, դա պարտադիր զինվորական ծառայությունն անցնելու փաստը, ապացուցելու անկարողությունն է անձի կողմից։ Մենք ցավով կրկի պետք է արձանագրենք, որ վարչական մարմնի կողմից շարունակվում է խախտվել անձի լսված լինելու, ողջամիտ ժամկետում գործի քննության եւ անձին ավելորդ պարտականություններով չծանրաբեռնելու իրավունքը։ Ինչ է նշանակում անձը դիմել եւ խնդրում է վերականգնել փաստաթուղթ, որը գոյություն է ունեցել եւ ոչնչացել է կամ վերացել է կամ կորել է կամ ինչ որ բան է կատարվել դրա հետ։ Ես ձեզ առաջարկում եմ, դիմեք համապատասխան մարմնին, տվյալ դեպքում զին կոմիսարիատն է, եւ գրավոր դիումը ներկայացրեք եւ պատասխանը ստանալու պես դիմեք ինձ կամ պարոն Գալիկյանին։ Մենք փորձենք այդ հարցում ձեզ օգտակար։ Պարոն Գալիկյան, շնորհակալություն։ Ես ուզում եմ հիշեմ ձեր այն խոսքը, որ նստած ասեցիք, որ արդյոք ձեզ այդ մի փաստաթուղթն ա պետք երջանիկ լինելու համար։ Ես չեմ ուզում շարունակեմ, միանում եմ պարոն Եգանյանի խոսքին եւ մեր համագործակցության շրջանակներում, քանի որ մենք այսքան տարիներ միշտ արել ենք ամեն ինչ, որպեսզի մարդկանց երջանկացնենք, իսկ երջանիկ մարդկանց ավելի երջանկացնենք։ Ես ուզում եմ ստանձնենք պարտավորություն իրականում պարոն Եգանյանի եւ կիսաբաց լուսամուտներ հաղորդաշարի հետ միասին ձեզ ավելի երջանկացնենք։ Բացի այն սերը, այն միասնությունը, համերաշխությունը, որ ձեր մեջ կա, մենք այդ փաստաթղթի հարց ինքներս լուծենք, որտեղ ամեն անգամ Անատոլի գնալ, գրավոր գրել, ստանալ, չհասկանալ, լսված լինելու իրավունքը խախտել եւ այլ, մենք ձեր բազատենք ձեզ այդ ամեն ինչից, դուք մնացեք իրար հետ, սիրեք իրար, երջանիկ եղեք, այդ թղթի հարցն էլ մենք կլուծենք, որպեսզի դուք ավելի երջանիկ լինեք։ Շնորհակալ եմ, պարոն Գալիկյան։ Այո, տիկին Զինա։ Ես ուզում եմ դիմել Անատոլին եւ նրա ժպտերես երջանիկ տիկնոջը։ Տեսեք Անատոլ ջան, եթե կա մի ստի տեսակ, որ մարդուն բոլորովին չի թողնում առաջ գնա եւ ունենա հաջողություններ, դա այն սուտն է, ինչով մենք ինքներս մեզ ենք խափում։ Բոլորովին կարևոր չի, թե դուք մեզ ինչ կասեք, կարևորն է, որ դուք ինքներդ ձեզ խոստովանեք այն ամեն մի վատ բան, որ կյանքում արել եք, որովհետև հնարավոր չի միաժամանակ եւ հետ նայել եւ առաջ։ Եթե կան բաներ, որ դուք ինքներդ ձեզ այնց փորձում եք թաքցնեք, սա կարող է լուրջ հոգեբանական խնդիր լինի ապագայում ձեր կյանքը կառուցելու։ Եղեք արդար, արդարամիտ եւ ազնիվ ինքներդ ձեր հետ, եւ այդ ժամանակ կտեսնեք, թե ինչպիսի հաջողություններ կգրանցեք կյանքում։
Ժամանակը ցույց կտա ինչպեսին կլինեն ձեր քայլերը այստեղից դուրս գալուց հետո, ձեզ միայն երջանկություն, մնացած բոլոր հարցերում ինչպես կկարողանանք օգտակար կլինենք։ Առաջին առաջարկը հնչեց քիչ առաջ։ Այսպիսի ներկյանքը կիսաբաց լուսամուտներից ներս այսօր, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։